Барт Оганис представляет фильм «Забытые герои». Սամվել ջան, եթե խնդրում եմ մի հատ ներկայանայիր, որ ամեն ինչը պարզ լինի։ Վերջի անգամ որ ճոկատում ես եղել, անուն, ազգանուն, հայրանուն եւ որ ճոկատում ես եղել։ Վերջի անգամ, էլ է Վեդի բատալյոնում։ Վեդու 5-րդ բրիգադի։ 5-րդ բրիգադի։ Վեդու գումարտակի։ Գումարտակ։ 5-րդ բան այդեղ։ Համարն մորացա։ Չէ, համարը պետք չի։ Վեդու գումարտակում ես եղել։ Վեդու գումարտակում։ Անցել եք ամբողջ պատերազմի փուլը։ Այդ ասինքն պատերազմից հետո։ Ասինքն հա, պատերազմից հետո գերեք։ Հա, պատերազմից հետո, ասի պատերազմի ընթացքում համենքում համելենքում եմ։ Հա, ուրեմն 90-ից 92-ը էլ եմ երասխում։ Հիմնական։ 92-ի վերջը գնացել եմ Եոնիկներ։ Ասինքն հա, Շահումյանի շրջանի հատուկ նշանակության ժոկատ էր այն վաղ։ Այն վաղ կոչվում էր հատուկ նշանակության ժոկատ։ Խոդեմոտ։ Հա, այն վաղ դուք եղել եք Եղագիրի, Եղագիրում եք եղել։ Եղագիր բազայում։ Եղագիր բազայում։ Եղնիկներ, Եղագիր բազայում, Տապրյամը Եղագիր բազան։ Հա։ Ուրեմն բանը ամբողջ մարտական փուլը խնդրում եմ հատ նկարագրեք, որ պատկերացում կազմեն, որ ոնց աղել այդ մարտական այդ գործողությունները, ինչ դժվարություններ են հանդիպել մեր ազատամարտիկները հենց մարտական գործողությունների ժամանակ։ Օրինակ, հանում, Եղնիկներում այս երասի գրիպը ինչ էր։ Այսինքն, այն համեմատությունը չէր, ինչ որ Ղարաբաղում։ Ղարաբաղում ստեղից կիլոմետրի վրա էր խոսքին թուրքերը, կիլոմետրից ավել բար հեռու, այնտեղ մոտիկ 20-30 մետր, 15 մետր, անտարում տնից տուն, գյուղերը ազատագրու ժամանակ տնից տուն էին կռվանում։ Հիմնական հետ էր։ Հա, ուրեմն լավ, այդ պատերազմի այդ ամբողջ փուլը թողնենք, վիրավորվել եք։ Վիրավորվել եմ սկզբից երասխում։ Երասխում։ Եթ իսկ մյուսը։ Մյուսը երկու անգամ վիրավորվել եմ, բայց չի գրանցվել։ Հա։ Այսինքն, ոնց ասեմ քեզ, ուրեմն արդյական ինչ պրոբլեմ կա, հիմա դուք չեք կարողանում ձեր իրավունքները որպես վիրավոր, ազատամարտիկ, ձեզ չեք կարողանում բանանեք, հաստատքային հարցեր են, քաշքշուկներ են։ Քաշքշուկները դիմել եմ, բոլոր ատյաներով դիմել եմ, բոլոր թղթերի նախտունը դրած է։ Դիմել եմ ԿԳԲ-ին, ԿԳԲ-ն հրաժարվել է։ Մարզային ԿԳԲ-ին, մարզային ԿԳԲ-ն հրաժարվել է։ Դիմել եմ ռայոնի ոստիկանություն հրաժարվել են օկնենից։ Դիմել եմ մարզպետին։ Մարզպետի թուղթը, որը ասես մարդ մենք չենք ճանաչում, ասես սրան չենք կարող օգնենք։ Դիմել եմ Երևան։ Նույնն էլ Երևանում են ասել ինձ, որ քեզ չեն կարող ճանաչում, մենք քեզ չենք կարող օգնենք։ Մի խոսքով դուք դուրս է գալիս օթիվեջ մարդ եք։ Օթիվեջ մարդ եմ։ Դրա համար ես էլ ինչպես ասում են, զապիսի մեջ ասում եմ լրիվ, ինչ որ պետք է այդեղ ասված է։ Իսկ հիմա որտեղ եք բնակվում։ Հիմա բնակվում եմ Արարատի շրջան գյուղ Տափերականը, բայց հիմնականի տունս գտնվում է Եռաբուլերով։ Սրանք ասում են, մերոնք ասում են, դու գնացել ես, ժամանակ ասում են, ինչ երի գնացի կռիվ, դու գնացել ես, քո համար ես գնացել, մեր համար ու չես գնացել։ Իրոք։ Ուրեմն Սամվել, հարցը ստեղ ինչ է, բարոյական հարց է, թե սոցիալական։ Եվ ինձ, եւ ինձ։ Եվ բարոյական, եւ սոցիալական։ Չնայած սոցիալականի մոմենտով եթե հաշվենք, ես տրակտոր ունեի ձեռս, աշխատում էի, լավ գործիտեր էի, իմ գործերը սարթողերը։ Դե մինչև պատերազմ։ Մինչև պատերազմ, պատերազմի ժամանակ։ Պատերազմի ժամանակ։ Ես հետում եմ Սիմֆերոպոլիս ճյուտը եմ վերում։ Մի օրական ճյուտ բերում եմ, 50 սարքում էինք, բանակին կերակրելու համար, ուրիշ ծեր չկար։ Էդեր հիմնական նպատակը։ Հիմա սով տարի եմ եկել դեր այժան գներով մի օրական ճյուտ էինք վերում, 50-որում ճարքում էինք, նորմալ ճտեր, մսով, ձվով ապահովում էինք
հիմնական մեր զորքին։ Բայց օգուտ էր։ Հասկանում եմ։ Մեր առանցը ոնց չգնահատվեց։ Իրը որ չգնահատվեց։ Ինչ գնահատել։ Մարդիկ գնում են պատերազմ, մարդիկ գնում են պատերազմ, ասում են գնացել են։ Մենք գնացել ենք իր սրտանց գնացել ենք մեր հայրենիքի համար։ Որ թուրքը չկա մտնի մեր ընտանիքները փոխի։ Բայց սրանք այսօր պաշտոնները վերցրել են իրաց ձեռը, աթորի կրը վինանում։ Մենք էլ մենք հողի կրը վենք անում, իրանք էլ պաշտոնի կրը վինանում։ Մենք պաշտոնի հետևից ես ունակ ես անձամբ ես պաշտոնի հետևից չեմ գնացել։ Եթե պաշտոնի հետևից գնացեի, գնայի, հիմա շուտ էին ստացկացրել։ Ուրեմն շատ դեպքերում ասում են, որ ազատամարտիկները գնացել են, օրինակ, ձանձրանալով ընտանիքից, ձանձրանալով աշխատական կամ թալանից, արդյոք դուք ինչ կասեք այդ մասին։ Ես Ղարաբաղից բերել եմ, ինչ եմ բերել, իմ թալանած գործիքները, քյարեշտ, փոսեղ, գերանդի, թուրքից փեչ, վառարան եմ բերել, որ ընտանիքը տականա։ Կաշկա եմ բերել, ձերի կաշկա եմ բերել, մանգյախ, ուրակ, տապոր, ինչ ընկելա, գյուղացածեցեքա գործիքներ եմ բերել։ Այդպես բաներ եմ ես բերել։ Կրվող տղեն չի կարա թալանի հետևից էլ ցա։ Ինա, եթե գնա թալանի հետևից, նա դուրս չի կարա մահանա։ Հասկանալի է։ Թշնամին դեմներս մենք գիտենք թալանի հետևից, մենք մեր նպատակը գնալ, մեր նպատակը ուրիշ է։ Մեր հայրենիքի համար գնացել ենք, կրվել ենք։ Մեր հայրենիքի համար ենք գնացել։ Ազատագրել ենք մեր հայկական հողերն ենք։ Հլը դա էր, դեր ասում եմ, դեր Ադրբեջանը ահագին մեզ պարտ պահանջ ունի, այսինքն Նախիջևանը, Կիրովաբադը, Շահումյանը, Գետաշինը, չէ, Գետաշինը Գետաշինի մեջ նա մտնում, մեզի հլը պարկա, ախրքյալակն եմ մեզ, մերը օրինական։ Ձեզ Վրաստանը, ախարքյալակն էլ մեր հայկական հողը, ախարքյալակը մեր հայկական հողն այլ է։ Այդ դրանք էլ եթե մենք վերցնենք, նոր Ադրբեջանի հետ մենք քվիտ ենք ընկնում։ Սամվել, ուրեմն արդիական խնդիրները, որ արդեն 20 տարիա պատերազմը վերջացել է, այդպես ասած։ Իմ համար պատերազմը չի վերջացել։ Միշտ պայքարի մեջ եք, այսինքն պայքարում եք գոյատևելու համար։ Հա, գոյատևելու համար։ Որտեւ այսօրվա դրությամբ այն տեսակ հարկեր են դրել մեր վրա։ Օրինակ մեզ կրող ձեռքին ազատամարտիկներին, որը զեղչերով լիներ գազը, հոսանքը, հողի վարձը, մնացած այլ վարձերը, եթե մենք բուժման գումար ենք մուծում, ինչ է վերջին կոպեկը, ալանդ հալանով է։ Այդա, Հրաճյան, արդիական խնդիրները, որ հիմա կան ձեր մարտական ընկերների մեջ, ասիկան նորից էլի հարցը կրկնվում է, դա սոցիալական չի, բարոյական խնդիր է։ Դուք փորձում եք ինչ-որ մի բանով դուք անձամբ օգնել ձեր մարտական ընկերներին, խնդրում եմ այդ մասին պատմեք, ինչ արդիական խնդիրներ ունեն ձեր մարտական ընկերները դուք։ Մենք մարտական ընկերներին չենք օգնենք։ Մարդեն գուզում, որ այսօր մեզ օգնի։ Այսօր մեզ ազատամարտիկ Սամվելը, որ մենք մարացեց, այսօր մենք ազատամարտիկ ունենք պատերազմի հետևանքները, իրացվելները, հաշանդամները, բայց չեն կարում հաշանդամության թուղթ ձեռք բերեն, որտեղ ոչ գումար ունեն, ոչ թուղթ ունեն։ Այսօր որ այդ մեզ բժիշկի, այսօր ցևեկա, որ ներկայացնես, որ ես մարդ եսի, ասում գնա թուղթ բեր, որդի թուղթ բերեմ։ Եթե ես մարդը 94 թվին թալիշում կրվել է, վիրավորվել է, կամ ձեյա կպեր, 94 թվի բժիշկին ես որդից գտնեմ, մեջ չենի բժիշկը 20 տարի անցել է, բժիշկին որդից գտնեմ… Պատերազմից հետո դա հնարավոր չէր անել ավելի։ Պատերազմից հետո տղաներ կան, հիմի որ ասում են, ամոչի, մենք կռվել ենք, մենք ետանք թոշակի է, տղան, մենք ետանք բանի, հա, անցել է, ժամանակնած են, ժամանակ շուշտրի տղաներ դուրս եկան, առանց վիրավորվելու թուղթ են վերցում, այսօր իրանք
երկու խմբի աշխատան դեր են, ազգի հերոսներ են, մեդալներ են ստանում եւ այլեւայլ իսկական կռվող տղեր, իսկական կռվող տղեր ամոթ էր անում, որ ասեն, հա ես վիրավորվել եմ, ես տամ փոշակի, բամուչի ես տամ փոշակի, որ ես մենք ժամը գիտեմ փոշակի, նախարարությունը ցույց չի տալի, որ ես մարդը նորից եթե ֆրոնտի դաշտ, ասում են հաշանդամի ես գուտ տեղը, դիման փոշակի չի նետում, որ նորից վիխտային Sen makul tanıdın. İnsan bu takılıyor nesnele, bu zevune, bu apelu mijotune, bu çimamın ya fronda bir engelleri nokte. Şatım ben. İnsan esayi mutlu dalgmeni gal, Marta kan rumalar ibanele, bu de transfer toşaki. Gına meçen turbe. Demek daha indüstün çor tabi. Bizişkin çare. Տեղական մեր որ այս մարդը մեծանում փակե վիրավորվելա այդ ելնող բան չի մարդը եկան փողունեն իր փողը բժիշկը մեկը մահացել է ուրեմն հարդիական Սամվելը եթե չեմ սխալվում դուք այսօր պետք է բժշկական կամիսի անցնեք խնդրում եմ այդ մասին ասեք ինչ օրինակ այսօր դա սա ինչ որ վերջին անգամն է դուք էլ եք անցել բժշկական հա էլի եմ անցել բժշկական կամիսի առաջ անգամ անցել եմ մի քանի տարի առաջ չանցсам ասեցին դու առողջ ես իրավունք ունես դու ես թոշակի հետո էլ ասել եթե առողջ եմ գնամ ռազմական մանը ծառայություն պայմանագրային ծառայության աստնը բոլոր գործերը ծախեցին որ գնամ ծառայության անձամբ ասեցին դու հիվանդ ես ելված ասում են դու առողջ ես ասիթա մեզ ծառայության հիմա ասում են դու հիվանդ ես Այսինքն տարբեր գերատեսչություններ են ու հա նույն մարտիկ են նույն մարտիկ նույն մարտիկ են ուղղակի դեղ ասում ես դու ասում ես ես հետո էլ դեղ ասեցին բա դու տարիքդ բարձր ա գնացին թուղթ վերեցին որ տարիքի հետ հա իմաստագիտություն տարի համապատասխանում ա բա դու դատված ես գնացին թուղթ վերել ու ես դատված չեմ չէ դու հիվանդ ես դու գիժ ես ահա ասի դեռ գիժ եմ թոշակ տվեք եթե թոշակի հասկանալի դու խելոք ես իսկ դուք դատվածություն ունեցել եք ինչեն ասում անցած անգամ հարցը բանում էր որ ազատամարտիկներից շատերը պատերազմից հետո ինչ պատճառներով հայտնվել են ճաղավանդակների ետևում դատվածություն ունա որովհետև ես անձս հաստատելու համար դիմել եմ բոլոր աջաները որ ես Շահբազյան ստանվել եմ դու ասում ես քեզ չեն ճանաչում մեր յուղապետը այսինքն Գեգամ Հարությունյանի հայրը այսօր հիմա զամ Սեյան Օվանյանի տեղականներից է։ Հասկանալի։ Իմ գուասի էր։ Իրանք թուղթ չէին տալիս, որ մասնակցել եմ։ Նրանց եղբայրը Սամվել Հարությունյանը, մեր Վայենկոմներ, Վայնի բլիզից մեզ չէր պեջատում, որ ես մասնակցել եմ։ Հայրներ գյուղապետներ, ասում եմ տեղեկանք տուր, որ ես գյուղի բնակիչ եմ, ասում եմ չէ, ես իրավունք չունեմ քեզ տեղեկանք տամ։ Թղթերը քո թղթերն եկեք, որ զոհված մեռելներին ո՞վ է տեղեկանք տալիս։ Ուրեմն փաստաթղթերով դուք զոհված եք եղել։ Դրանց ասելով դու ինձ չի ճանաչում, ասում եմ, դե որ ինչ չեք ճանաչում։ Ասում եմ դու թուրք ես, դե թուր թուրք եմ, գիտեմ թուրքի հետ ապաստանը խնդրեմ։ Այդ խնդրում այդ մասին պատմեք, եթե Հա, ու դիմել եմ բոլոր աճաներով դիմել եմ։ Իմ դիմումս համաձայն հրաժարվել են ինձ օգնել։ Դրա համար ես էլ անսամ պետական սահման անսամ 99 թվականի Սեպտեմբերի 23-ին անցել եմ պետական սահմանը եւ դատապարտվել եմ 22 տարի անցել եք Թուրքիա։ Անցել եմ Թուրքիա եւ դատապարտվել եմ մեր կողմից։ 22 տարի դատապարտվել եմ, հետո Ատրիադի պետը Բորիկովն էր, Արտաշատ Ատրիադի պետը, Արտաշատի զաստավը մասը։ Եկան վերանայեցին իմ թղթերս։ Հրասին ես ինչա կատարում։ Ընդամենը 2 ժամվա մեջ ես մարդու կվերականգնեք ու սա հարցերեք լուծեք այս մարդը կրված տղա է դուք Թուրքիայից նորից վերադարձաք գնացել եմ հետո մեկ երկում հանձնվել եմ հա դուք ես իրանք ապացուցեցի որ ես եթե ուզենամ կարամ անցնեմ ես ուղղակի ցույց մեծ ցույց տայի որ օգնություն եք խնդրում ռուսական բանակից եթե հայերը ինձ չեն օգնում իմ միակ օգնությունը ռուսական բանակն է ռուսներն էին ռուսները ինձ օգնեցին ասեցին քեզ ազնագիրը կտանք բայց դատիացի դատեք ես համազայն եմ դիմում գրեմ համազայնի դիմում դիմի թոնի դատապարտեն
մեր կԳԲ-ի պետին ասինա պետես ինչա կատարվում։ Այս մարդ ու անձը քիչ է հաստատում։ Այս մարդ է, այս մարդ է, դոկումենտները գրպանը դրած է։ Ու Տարան զի փագեցին։ Ինչ կա ժամանակ է։ Դե ասինքն իրան սրոկը բարձր էր, հետո էլ բոբշե 9 տարի մոմենտներ քիչ նստամ։ Ասինքն ինչ կան։ Մի տարի եմ նստել։ Մեկ տարի։ Հա, մեկ տարի եմ նստել։ Անդրել պայմանագրով դուրս է եկել։ Հա, պայմանագրով դուրս եմ եկել, ասելքի հայտարարության։ Ու հիմա միշտ առեսօր ես գտնվում եմ ԿԳԲ-ի հսկողության տակ։ Ուր որ գնում եմ, 3 ամիս եմ, 4 ամիս եմ ԿԳԲ-ին գալիս եմ դուրը, ԿԳԲ-ի աշխատեն, գալիս եմ ձի։ Վերցնում դեմ մեքենան, տանում են բաժին, ԿԳԲ-ի բաժին։ Դիմում եմ գնա, որ ես հանրապետություն զիրակություն եմ ասակայեմ, վերջ այսքան բաներ։ Ասում են, ոբշե լուքես։ Դիմել եք պետական վերին ատյանների իշխանություններին, ասինքն պետական մարմիններին։ Պետական հետբերավար պետական մարմիններին դիմելը ոչ մեկն է չլուզում ինձ օգնել։ Չեն ցնում։ Ասում եք, ես չեմ ճանաչում, դու ես։ Զոհված ազատամարտիկ։ Ումնել որ դիմել։ Զոհված ազատամարտիկի խոսքը դուք եք երևի։ Ումնել որ դիմելը։ Ասել են, գիտես ոնց, դիմել եմ վերևը, ասել են, հա, Սամվել ջան, փափուկ բարձր դերեք, գլխից տակ, ասել են գնա քո հարցերը կլուծեմ։ Ես գնացել եմ, յազրել եմ, էշիտի ու ուշման հարցեր չեն լուծի։ Ոդեսին, առ այսօր 20 տարի է, դուք ոչին բան չեք կարողանում։ 90-ը, հա, մի րոպե։ 90-ը։ Ստոպ։ Ահա, հարավ ասում։ Եթե որ գնացել եմ ես մարտակետ, վելի բաթայրոնից բորեկամ տուն, ասի 97-ին եկել եմ տուն։ 3 տարի ժամ պայմանագրից առաջանա մասին ժամանակ։ Եկամ ասի, եթե իմ անձնական գործերս վերցնեմ, ասեն, ախ բայց քո անձնական գործերը չկա, մի քիչ չեմ ճանաչի, դուր դես կրվե։ Ատենսել ես հա բողոք, բողոք, բողոք մինչև 99 թվականը։ Ասում, եթե Վազգեն Սարգսյանը եթե չմահանար, եթե չմահանար, իմ բոլոր գործերը բաց հայտնելու էր ու ահագին մարդկանց դատի էին տալու։ Այսինքն այս ամեն ինչը բյուրոկրատական մի հատ երանգյուն է սարկում, որ չեք կարողան դուրս գալ։ Որտե՞ղ սրանք ասում են ախպեջան։ Մեր համար չի կրվում, ասեք կրվելեք ձեր համար։ Իրոք դից բոլորիս էլ դից են ասել։ Բոլորիս էլ այդ նույն բան են ասել։ Այսօր նույն տարբերությունը նույնը հրաչին են ասել։ Այսօր ումը որ դիմում է, ասում է մեր գործը չի։ Լսում եք։ Հա, մի դեպք։ Ումը դիմես ասում եմ մեր գործը չի։ Գուրգենին մի հատ ասա քո դա։ Ինչի։ Կաչում են։ Չերի վրա։ Այսօր ումը որ դիմես ասում եմ մեր գործը չի։ Բանն գործն է։ Կռնի ժամանակ իրաց գործը, կռնից հետո իրաց գործը չի։ Ումը դա դե դարսան մոս մգդաշ չտեղ։ Ես մեծ աշտ մոս մգդաշ չտեղ։ Ես մեծ աշտ մոս մգդաշ չտեղ։ Որտեղ ֆրմես, նույն կուն հոգնած թափած գալիս ասես ախպես։ Բայց սաղի Ես ներվել խախտվել այդպես։ Ձեր վիրավորվածության այդ վետերանի աստիճանը, ասինքն հաշմանդամության աստիճանը հանելու ժամանակ խնդիրներ չի եղել, քանի որ տեսագրությունը դուք ունեիք։ Շատ խնդիր է եղել։ Ճիշտ է, այսօր մեր նախարարությունը զոհված ազատամարտերի տանիկներին, վիրավորներին հաշանդամներին անվճար խախտում են հիվանդանում, բայց դա չի նշանակում, որ անվճարը, անվճար պայտում ենք, բայց այնքան ծախսեր է դուրս գալի, այն դեղորյակը, որոշ դեղորյակը, մանդրմունդը դեղորյակներ իրանք տալիս են, բայց որ խնդիրը գալիս է այն դեղորյակներին, իսկ վիրահատությունները, վիրահատությունը անվճարը, բայց ծախսը շատ է լինում, պետաշա, էթալ գալա, ես ինձ եւ այլ եւ այլ, ես 30 տարի աշխատի 8 անգամ վիրահատվել եմ, 8 անգամ, Այսօր գրեմ ուզում ճամփան դավա։ Պոշկես փաստացանացա, երկրորդ պոշկես վիրացել եմ։ Այս ծաղի մեջ ունես վաստի 30 տարվա կուտակացնել, լրը վաճառել եմ, ես բուժվել եմ։ Ես բան չունեմ ասում, անվճար վիրատում եմ, բայց հարցը դրանում չի։ Այնքան ծախսեր կան այս հիվանդանոցի խնդիրներ կան, որ մարդիկ չեն իմանում բուժվել։ Այդ վիճակով ախպեջա։ Տանակի, հա։ Դուք մի քիչ առաջացեք Բանը, կարելի է դու 70-80% տեղսը դադրել են։ Կեսը քաղ բանտակյան, կեսը փախան Հայաստան դուրս եկան, հիասթափան,
94000 ես մյատ կադրավի կալցեր ազգի դավաճան որ տիկետողը փախել էր եկել 96000 բան մեր ցելը խմի դա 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 դինչ իրա ուղես ազգի դավաճան դեծ հասկանալի է էսա մեր հայաստանի դրվասկը Ուրեմն Սամվել ջան, հիմա այսօր հույսով եմ, որ հանձնաժողովը ձեր կարողանա ճիշտ որոշում կայացնի, հույսով եմ ամեն ինչ լավ բարեհաջող կլինի, դուք էլ մի վհատվեք, որովհետև փաստորեն 20 տարի պայքարում եք, պայքարում ձեր իրավունքների համար, հույսով եմ, որ գոնե հիմա ինչ-որ մարդիկ կգտնվեն, որ բարյացքամ կգտնվեն այս հարցում. Եղավ, շնորհակալություն. Մենք պատրաստ ենք, մենք պատրաստ ենք այսօր ասվաշանի, եթե պատերազմ սկսվի, եթե հանգած պատերազմ սկսի, մենք էլ պատրաստ ենք, այսպես գիշտ, քշերով, մշերով, խելարներով, նորից դուրս են գալու ֆրոնտաշտ, մենք նվիրված անապել սպասում ենք ունենք, դեք գյուղեր ունենք, Մարտակերտի 7-8 գյուղ կա, Վերինչարմը, Լևոնչը, Լևոն Աբրահամյանը, Բեկոմսարը, Սամնասը, Սուգիզը, էլ մենք պարաստ ենք կռվենք, մենք ազգի համար նվիրված ենք, բայց դա ազգը մի քիչ, 1% մեր համար նվիրված էլ, որ մենք գոյնը մեր գոյությունը պահենք. Եվ, շնորհակալություն. Սամվել ջան, իսկ ո՞նց խնդրում եմ այդ պահը, որ մտել ես Թուրքիա, ո՞նց է եղել հաստատով։ Ես դոկումենտները մոտեցամ Սամանի մոտ, պրապորտիկն եկա, ասեց ինչ ես անում, ասեց ինժեներ, գործուն է, կարամելի վրա, բայց արդեն միջև է կագեբից, ասել է, զանգել է, ասել է, ինչ տեսակ մարդ է գալու, զուշ կմնա, կադրս Սամանը չացնի։ Ես պրապորտիկ որ գնացնես, մենք ռուս սոլդատ եք ավտոմատով, ասես ազեկի գողանելու է։ Մեր հայ տղաներն էլ Սամանի վրա 7-8 հաստատի մոտ, ուրեմն չափարը բացել էին, մեկը կոլեշկա էր խփում, մեկը մարգերն էր քաշում, են փոսով էլ ոտնահետ կերի մոմենտով էլ այդ մոմենտին մի հատ գրանատ հանեցին գրպանիցս, այդ քամին որ տվեց, այդ կարիքան բացվավ, որ բացավ ես գնացին ես, ուղի պրյան ոզմ, այդ մտել եմ գարադոկնը մտել, հասել էտ ռուս ազատին բրնեցին, գրանդես կողին վիզը ավտոմատը վրից հանեցին, մյատի գրանդում տավել է վզակոտին, վեց մագազինը պասում կան, վերսին, պորդին, եկոր դուրը, ռուսին ասիցի, ատքրվայ վարոտը բրասայ ավտոմատ, դուրը բացեց, ես իր ավտոմատներ վեց մագազինը նորետ վերսեցի, ասեմ, որ հետ պրասին, մի 800-ի լարում են այդ եմիցս, 800-ի լարում են այդ եմիցս, Հախանում ես էլ եմ, դրա համար հիմնավորվեց, որ դու դիմել ես, ողջություն չես բացի ու ակցիան արել ես, զգուշացրի ու ակցիան արել ես, զգուշացրի ու դիմել եմ, բոլորի պատասխանել նախտուր դրաց, այդեց հիմնավորով, հիմնավորելով ինչ որ ինչ ես ձևելի, մնալով անպատասխանին տեղը չգտնելով, ես իրանց զգուշացրեցի, որ լուբոյ պահի կարամ անստեմ սարմանում, ինձ հետո կնկարես, Վարդան ջան, ես էլ ասես ես Սամանը կանցնեմ, անցնելի եմ Սամանը, ասին քեզ ասել, ես Սամանը, դու կասնեք, որ դու թուրք ես, ես էլ դե թուրք եմ, դա թուրք եմ ապրել, դա մերոս մոտ, դա իմ երեխեքս տունը, փոքր երեխեքս պատերազմի ժամանակ, գալիս էին երկում են, միլիս էին գալիս էին ասում են Սամերը, երեխին արգելի, դաշնակտական երկերի երկերի, ազգասիրական, ազգային երկեր, հերիկա, երկոչ երկին, ասում են մի բազար պետի երկեր, հա վերջ ես անսամ հետ եկամ նույն ձևով, բայց նախորդը դեր երկու ապիսյար հետ որ ես խոսացել էի, ասի քանի տարի է ծառայում, ասի 10 տարի է լեյտենանտիկ, ասի վաղ ես ժամին անցնելու եմ, հետադարձի դու հետիկ բրնեք, ձեր զվանիները բարձրացնեն, իրոք տեսել էր համաձայն պայմանը, համաձայն պայմանը, ասի ձևը ոնց ասի դե որ կայմեսնում են, ասում են ստոյ Ստրելիայու, մի հատ ոց են կրակում, ասի երկրորդ, ասի երկրորդը կրակում ենք ոտերի վրա, եթե չի ասում, մի հատ խփում ենք ոտին, ասի դե այդ մոմենտը ես հետադարձին, ընձ ասին ստոյ Ստրելիայու, ես ասի ստայու, ես ասի ստայու, ռուսեն ասում, ասի ստայու, ասի բրասայ ավտոմատ, ավտոմատ դրեցիմ գետին, դրեցիմ,
Այսօր ռուքի պաշտպան որ ձերը դրեցիս, եկան կանդալեցին մեջը քաշին քխից, տարան կգբ։ Հարցազրույցը մը կգբ իմա, ատրիադում։ Գնդապետն ասես, եթե դու խիչ եք գրակում մեր զինվորների վրա, ասի, տավարիշ պալկովնիկ, եսլի ваши ребята мусульмане были, всех я зарежу, а, пристрелял. Հետո գնդապետն ասես, ես չա կատարում, կագեբեի պետերին ասես, ես մարդու հարցը խիչ եք լուծում, եթե ես մարդը կենդանի է, դիմում է գրել, կենդանի եմ, ձեր պատասխանը խիչ եք օգնում ես մարդուն, առաջ Հայաստան։ Հետո գնդապետն ասես, բայց դատը հասնում, ասի, ինչքան է դատը հասնում, ասես 22 տարի, ասի, դիմում ես համաձայն իմ դիմումի, դուք դատ եք, ասես, քեզ տանենք ռուսական բանակ, ընդեղ ենք դատելու Ռուսաստանում, ասի, ես համաձայն եմ, ես գնդապետն ասես, ասում են, ասի, գիժա, գիժա, ասի, խելու կարքեն, խելու տղայա, գիժը ես բան անում, հետո ասեց, ասի, որ տանեք, անձի դատեք, չէ, անձի պասպորտ կտակ, ասի, երկու պասպորտը կտամ, ասի, խնդրում միս տարեք, մեկա, դուք չդատեք, ես հայրն եմ դատելու, ինչի երկիրա, ու ոտենց էլ է լավ, ինչի երկիրա, անձի են, բանը, թուրքը, որ բանում, դատպորող խվեց մեր ապիցերը սպանեց, նրան ազգային երեսի կոչում տվեցին, ես անձել եմ 32 սատկասել եմ, եկել եմ եսքում հազնվել եմ, ընձի տարան պագես եմ մեր էշերը, ով ընձի պտի ազգային երեսի կոչում լինի հերապարակում իմ արձանքտի կայասնեին, ու վերոնք տարան պագես էին, պասպորտ չունեի, մեկ տարի նստել ես, չէ, մեկ տարի, դե 6-8 տարի ես ծրոգես, մի 300 հոգի տղաներ ես նացին ծրագրություն տվեցին, իմը սաղ բան է, ռազբոյներ էր էլ է, կառավարության վրա, ասեցին դու պետության դեմ բան է սարեք, հակա, չէ, ասեց, տերորիստական պայքարը մեր, հակապետական գործներություն էր, հետո որես տարանցի պակեցին Բերդում, ընդեղ Բերդում, իսկ ու առած գործողությունը հայ վրա էր, թե թուրքի վրա, ինչ էր, զիմաց անցել եմ եկում, երկու բայևոյի մագազինով հետ եմ եկե, մժեղի նման թուրքի լսման վրես, տղես ծանվրջան, գժականս, խոտլվին մոմաները լացցնիմ, միս մորդողը պես, ոչխարի ինչխանշանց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 
դատը հաստում եմ, դատը դատեք։ Ես չեմ վախենում։ Ներանուշ գրասիկ հոգ, ասում տարի գրասիկ կրվան, թուրքի չվախեցանք, առաջին դուք ես սրանք է։ Մեր թշնամին մեր մեջ է։ Մեր թշնամին մեր մեջ է։ Թուրքերից այսօրվա դրության, մեր հայ աշխերի գնում է Թուրքիա, երեխա են ունենում, մոտ 5-6000 երեխա կա Թուրքի։ Ստեղ մեծացել են 17 տարեկան երեխա, տերորիստական պայքար, տերորիստները ստեղ են, Թուրքերը մտածված գործ են արել, իրաց երեխաները ստեղ են, մահապատում են։ Չեչենների մասին չխոսենք, վաղվա։ Չէ, չեչենների մասին։ Չէ, չեչենչը, ենիչեր, դրանք լավ է։ Իմ քո երեխում նեղողն է, նանել է։ Այսօրվա դրությամբ, էլ է, եթե պատրաստ ես, էլ ես պատրաստ եմ այդամ իմ հայրենիքիս համար, բայց մենք այս ժամանակ կրվել ենք մեր երեխիքի համար։ Դու ես ասա քամը ղեկավարներն են կրվել մեզի պահեն։ Այ դրան ես գալի, ճիշտ ես մտածում։ Հա, ճիշտ եմ ասում։ Այսինքն դու ասում ես այն, ով որ այսօր սեփական աշնորելա տարածն է։ Ես ունեի տրակտեր, տրակտերսի աշխատում։ Տրակտերը դերից առան։ Մի բարքեր։ 6 հեկտար հող ունի, հողը դերից առան։ Հայրենիքը եթե նախկին պատերազմի ժամանակ սահմանափակվում էր հողատարածներով, որը որ հանրային սեփականություն էր, այսօր ինչ որ օլիգարխիկներ, փնտի կամ մեկը գնացել սեփականացրելա, եվ այսօր ինքը չի կարալու իր հողը պահել, դու պատրաստ ես այդ մարդու հողը պահելու։ Ապրես։ Եվս, որը կոչվում է հայրենիք, սահմանագիծը սկսվում է իրանով։ Օրինակ, եթե ինձ պատերազմեին, մերոք, մեր այս իմ կողմնակիցները, մեծ արդյունքի ես կհասնեի, բայց ինձ դեմ են եղել բոլորը։ Ես Սամուել, դու չես ասում, որ մենակ քեզ դեմ չեն եղել, դեմ են։ Ոչ, մենակ մեր հիմնական կռվող տեղի բոլորը չեն դեմ։ Ազգային ոգին ջարդելու համար հաղթանակներ պարգևել ժողովրդին, այս ազգին
պետական օրեն երևի դրանից լավ բան չէին կարա մտածել, որ Ղարաբաղից բերեին Ռոբերտի նման մեկին, ապրես Վազգենի նման մեկին ու բանի նման մեկին, Սերժի նման մեկին, իրան շուրջ հավաքածները, որ թքեին հոգուտ խորքի մեջ, այսինքն ոնց քու հարևանը, որ ծախում կամ մատնում էր կողքիդ կրվողի տունը, քանի պատրոն կար, նրան շնորեն պետական բարգև, իսկ քեզ իրեք մատի կոմբինացիան հեղափոխության անունից։ Ո՞ր ճանաչում եք։ Ես ո՞ր երեխեն, չեմ կարծում տարբերություն կլինի։ Որ խոսում ասում ա պապա, ասում ա դու պտի համեր առնել, ես կշեի, ոչ թե իշվորը։ Ոնը ձեր վերարպում համեր։ Սրա տղեն կամ նրա տղեն կամ են մյուս ոլիգարխի տղեն։ Վաղվա պատերազմ են, դու ինչքան երաշխիք ունես, որ պատերազմ լինի, մենք կարանք մեր շուրջ նվիրյալներին նորից ոպի անենք։ Դու գարանտիա ունես դրան։ Ես գարանտիա ունեմ իմ վրա։ Մենք մի սամու մի լոպե։ Իմ վրա ունեմ։ Սամու, կոկինի չեմ կարած։ Սամու, ալ մի լոպե սամու տանեմ։ Դու ամեն ինչ ասիր այդ մտքում։ Ես մի բանասում չեմ ծածկում։ Առաջ հերթի ոնց անենք այդ տղմուշակին հավաքենք, Սեյան Օղանյանին հրավիրենք, այդ հարցեր դնենք Սեյան Օղանյան դեմ, ես հարցեր ունեմ տալու, 3-4 հարցեր, եթե այդ գումարտակը բավկացած 80-80 հոգի, 80 հոգից մարտակեր ֆրմդաշտում 40-ը զոհել են, մնաց 40-ը, 20-ը վիրավոր են, 20-ը փախել են արտասահման եւ այլ եւ այլ տեղ։ Այսօր այդ նույն գումարտակը ոնց եղավ, որ այդ բալոկի երկու խմբի հաշանդամ են, 300 հոգի ազգի հերոսներ են, 400 հոգի էլ թիվ են ցուցա, այդ թիվը ոնց է դուրս եկել, ես մեն մանդ այդ թիվը ոնց է դուրս եկել, եթե այդ թիվը մեկ ունենանք երկու մարտակն, հիմի մեկ պետի բանկում գրաված լինի, չէ՞։ Ոչ թե ոչ, այդ թիվը ո՞րց են ծուստվել, թե գրաված լինի։ Ահա ես դու մեդ մա մեկ երկրորդ նախպետյան, այսօր ես ախոսա մտնում եք լուբոյ տեղ, մտնում եք ֆիդայլ, այ մե ճակատին գնացա, որ դա ասում ա իմ երեխե գնացել են գյուղից բաներ, որ մեր մարտակեր պետք է բան սանան, ես իմ բլոբի մոբի ես միջ որ եկելա մի բուրցորեն մի կտոր հետ ասում հետ հետ իր հոշա կանքով ա գնացել, չի ասում այն մարդը, որ դաշտի մեջ փողոցը բռնել են աղբեջան, դրախտը ասում ասի մենք ուզում ենք բան, մի հատ էլ հարցում եմ, որ տարածքի նախագահ, որ ֆրոնտ դաշտում չեղել, չի մանում, դու ոնց ես կրվել, այն տարածքի նախագահ իրավունքի մարտական ուղի գրի, որոշ մարդկան, այն տարածքի նախագահ, այն տարածքի նախագահ իրավունք ունի ներկայացնել այս մարդու որպես մաքերների եւ այլ եւ այլ եւ այլ ոնց ա նշանակում են աղբեջան, միանշանակ չէ, իրավունք չունի։ Ես էդ եմ ուզում մանալ։ Մարտական ուղի կարատա հրամանատարը, ես ուզում եմ Սեյան Օղանյանի իմ այդ երկու հարցի պատասխանը։ Ո՞նց անենք, դիմում գրենք, հրավիրենք։ Այսօր ինչ գարանտիա ունեմ, որ մենք կարանք հանդիպենք Սեյան Օղանյանին։ Ես 8 անգամ վիրավորվել եմ, 8 անգամ։ Իմ ես բժիշկին ասում աղբյուրը, մենք սոցապ գրավոր դիմել ենք սոցվարչություն։ Ես ասում եմ աղբյուրը, ես իմի ասում աղբյուրը, ես իմի ասում աղբյուրը, ես պետք է փոխվի, 20,000 դոլար փոխվում, ասա մենք չենք կարա, իվիճակ չենք։ Ով է ասում Սուրիկը։ Չէ, մեր բժիշկը, որ ինքը վիրահատում է, ինքը փակի, ասում է մենք ձեր չենք տալի։ Ես քեզ ուրիշ հարց եմ տալի, բանակի սոցվարչություն, որը հիմա ես ուղեգիր եմ ուզում, որ Հայաստանը դուրս գա, մեթ ամ բուժա, ասա մենք իրավունք չունենք այդ ուղեգի տանք, որտեվ առաջողը նախարին սաղան ասում պետ մենք սխալանենք, որ մենք չենք կարում բուժենք, չէ, ասեն չեք թուղթը չեք տալ, բուժենք, չեք կարում բուժենք, թուղթը տվեք, կամ ես չեմ կամ մենք, չէ, ես չեմ ասում այդ ուղեգի, բուժենք, ասում ձեր չունենք, թուղթը տվեք, իրավունք չկա, իրավունք չկա, բուժենք, ես կլավ հասկանում եմ, մենք մի քանի այդպես պատրաստված ձեր գրական ձևով, ձեր բառը գրական ձևով մենք բանենք,
kazmağı buldum. Kedin kapıdan ne sarsı dönek ne hayal edin mi? İç anı kasa. Ne uğra sanmaya sızma, ne uğra bundan geçen bir yekpayla adı vereceğim senin mi? Miat ba yekpaydakan namak gerek Aliyev'in. Ona Aliyev'in vur gerek şey yok ya. Aliyev kokni. Yeti asın ben Marta Kirtübesan kırmalıyım. Kedi olsayım ne kokni ahbeycan? Kasarik. Alek bu mezi pek kalk. Ahbeycan kadar ne ki? Yesesin vide asas asıl asıl kalçıl. Kırmızı ne ki? Pek çuzi patlıyor. Ay esod et kırmızı ne ki? Esod esod et kırmızı ne ki? Bu antenin mi yaptı? Diz bir yes uzun kırmızı. İmam çalıyor. Gide, burada üstte kameli konus. Hadi anlayın şu demek. Sen ne çosa mama bala, mama bala. Pardon, pardon. Yani ne peşin mama bala ne kadar? Kuşla kırılması aslında mahpusat mama çıkıdı, çıkıdı lu? Ne iş ama? Çıkıdı lu? Ne am? Tasik tabi salı set mi altı bugün? Baştan ne kes kattı? Tasik tabi salı set mi altı bir bugün? Ahmet'e kapımız gitti. Aspas kabili. Ben köpten kurtuldum. Dur be. $5 spistam. Aslında tabuna spistanı mı çalın? Esot kapım hem gılkız. Abrahman Hovike arkadaşlar kağa kapıydı. Manik yurt tıkı esot tirumen yer kırın. Bu votla harmen tahammar tıkı ki inknutçunla. Erkü bağlı olsun. Parti nere, marti nere var. Yestes mi? Sarsa peli ha. Profesör, bu yüzden polis basmıyor. Profesör niye aşkın parmağında tasla tek çıkar. Nerede basıp kasası tut. Ah, yes debut 20 tane debut mu? Yes debut mu lapsep çöpüre. Ben de kim siyah zarf ne kadar hindaye patmışsın. Yes gözüme napalyon ne tuzovi anladı. Bu da miş kanada bir yanına gidiyorsun onu onu giyip de hele Mart'a. Hayır nasıl Mart'a? Taş yok tabii niçin tuğun? Fakir genelde. Ay himat da nasıl kanasın? Nasıl? Himi yes bu himi aşkın. Anasın onu onu hele Mart'a. Hele Mart'a. Fakir perkebe. Koy mi kantari ila bu. Meraç, meraç, çişte asla, yes çişte mi alev ol gınatsılım. Çişte sarı. Kutabı tanım. Asıl onun dek helok mu artar edeceğim ben? Bana ki güneyin. Mora sere, yepay, mora sere, Asturya. Ama çapes, Andraniki, Tiknopan ayrı. Menok davar çandının, tabelen, papuz. Sakinem Türkiye'nin, yarın süresi tarihken mortelen etik. Zaten esot du Türkiye'de mi kadar? Yarın sonunda sarıkan hasta. Akbil. Papus mortelin Türkiye'de. Akbil esot du Türkiye peko dem kadar. Türkiye tam bir demeli nabra kırmız vakinas. Gaz sizde hayasa nasıl vakinas? Vakinas kutsas. İlakan kerpar ne ta? Eta çişta. Ende çes vak. Ben ki mamın için kare. Maladoşun potu vet soku bişen sedeki matas çen akşatu. En med med bandın kes minas. Granat ne dersen yaşko. Çel hasıl kurtsun kaçık sayı. Herhalde şu da herhalde. Herhalde sansaf değil şu da. Bu zırhda öyle avtomatik şey de basar da değil şu da. Esol ben kim vakitim? Esol sen vakitim? Niçe binç tıveri ağa. Վերևինը 100 ինչքան է հասնում ամենաբարձր ինչքան է եղել ինչքան է ամենաբարձր եղել մինչև 120 բարձրացում հա մինչև 130 իսկ ներքևի թիվը 70 Իսկ եթե ճնշումը չի բարձրանում, ի՞նչն է ձեզ նեղություն տալու այդ ժամանակ։ Պահին, որ պատրում եք կամ մի ուրիշ բան եք անում, դուք հասկանում եք ինչ եք անում։
Դուք լրիվ հիշում եք հետո ինչ եք արել։ Քիչ եք հիշում։ Չէ, չէ, դուք այդ պահը հիշում եք հետո, որ անցավ, հանգստացաք, հանդարտվեցի։ Դուք գոնե մի աղոտ հիշում եք, ինչ կատարվեց, ով էր ձեր կողքը, դուք ինչ արեցի, այդքան մոմենտը հիշում եք։ Եթե ձեր ճգնացած պահի մասին եմ հարցնում, հետո որ անցնում ա, կարողանում եք ձեր հիշեք։ Հիշա, որ մենք ես որ ճգնանում եմ, դե թողամ հեռանամ։ Եթե չէ հեռանամ, կարողացնում եմ։ Հեռանում եք, ուր եք գնում։ Վարկանում մտանիքի հետ, դուրս եմ գալիս դրանից։ Ուր եք գնում։ Մտնում Բողամաս, մի քանի ժամ տան բազարը, մի քանի ժամ մնում եմ, որ հանգստանամ, որ ժամտեմ։ Ուրեմն ես կգրեմ, որ դուք բողոքում եք յուրագրգռությունից։ Որի ժամանակ հեռանում եք տանից, հա՞։ Որ ընտանիքի համար շատ։ Այդպես կգրեք։ Իսկ եղել ա, որ վնաս տաք։ Ետ։ Վաղուց, վերջերս, 5 տարի առաջ, մի տարի առաջ։ Միշտ ու ամառը մի անգամ դաշտում, մի քեզանից տարի փոքր չխփել, դաշտում։ Անցած ամառ, եթե, եթե չի հասցնում, կարող է ցուցաբերել, ագրեսիվ է, հա, ճիշտ եմ գրում։ Որ բաժին, որ բաժին։ Միլիցե։ Հա, ձեր Արարատի։ Ագրեսիվ վարքագիծ։ Վերի քաղաքի, Վերի քաղաքի բարան։ Վերջին անգամ այդ նման դեպք եղել է անցած տարի ամռանը։ Այո։ Մենք ինչ միջակա լավ չմեր։ Անտանիքը որ շատ ասել են, տարասել նմա է վերջից։ Վատ բան է անում, տրանից է ես խոսում եմ այն մասին, երբ որ դուք չեք կար հասցնում դուրս գալ կամ հեռանալ և ագրեսիա եք ցուցաբերում, դա եղել է անցած տարի ամառը։